Դերասանուհի Թամարա Գևորգյանը բավականին ակտիվ է Instagram-ի հարթակում, այս անգամ նա վիրավոր շան լուսանկարեր ապարակել և արտահայտել իր զայրույթը։ Տեսա այս նկարը ու աչքերս արցունք լցվեց, ախր ոնց եք այսքան տականք լինում, ու ինչքան անպաշտպան են կենդանիները այս չարիքների կողքին։ Նշենք, որ Թամարը մշտապես խոսելով իր ընտանիքի մասին նշում է, որ երբեք հայր չի ունեցել և մայրը նրան միայնակ է մեծացրել տատիկի հետ, ինչպես Թամարան է նշում եղել է շրջան, երբ փողոցում հանդիպել է հորը, սակայն վերջինս իրեն նույնիսկ չի էլ ճանաչել։ Հավելենք, որ նախորդ տարի հայտնի դարձավ, որ Թամարան սիրելի ունի։ Թամարան հաճախ է Instagram-ում խոսում սիրելիի մասին, սակայն երբեք չի ներկայացնում նրա ով լինելը։ Դերասանուհին նշել է, որ սիրելին և ինքը ապրում են տարբեր ժամային գոտիներում, նա չի մանրամասնել, թե որ երկրում է սիրելին։ Թամարան նաև խոստովանել է, որ երազում է բալիկ ունենալու մասին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։